Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Այվազյան, թերևս հարցազրույցը սկսենք Արցախում տիրող իրավիճակից։ Արդյոք ունեք ինֆորմացիա այնտեղ ինչ իրավիճակի այժմ, քանի որ կա Արցախյան գյուղի գրավում դեպի բարձունք առաջխաղացում Ադրբեջանի կողմից, տարբեր հայտարարություններ կան եւ Ռուսաստանի կողմից, եւ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի կողմից, հենց կոնկրետ գյուղում տիրող իրավիճակի վերաբերյալ մի փոքր մեկնաբանեք դուք։ Խնդրեմ։ Զուգահեռաբար ես ձեզ ուզում եմ ասել, տեղեկացնել, որ նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի զրույցը տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի հետ, եւ որտեղ արդեն ասվել է որոշակի հարցերի վերաբերյալ։ Էդի ադրբեջանական չէ, չեմ ասում, որ սուտը գրավել է որոշակի ժամանակով։ Հիմա չեմ կարող ասել, ինչքանով կգրավեն, ինչքանով կպահեն, բայց պետք է հիշենք Շոյգուի դրանից առաջ, հա, նաև Լավրովի հայտարարությունը, որ չնայած որ Ուկրաինայի մեջ մենք խնդիրներ ունենք, բայց հարավային Կովկասը չեն մոռացել։ Հույսում եմ, որ ադրբեջանական մեր կոլեգաները չակերտներում մեջ հասկանում են, ինչ նկատի ունի Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը։ Հակառակ պարագայում կզղջան, շատ են զղջալու։ Եվ հիմա ինչ կան, որ ես ունեմ տեղեկություններ, բանակցություններ ընթանում, որպեսզի այդ թուրք շները, հազար ներեկություն, այնտեղ մի աստված Հիսուս Քրիստոս թողինձների, թուրք շներին հետ են քաշելու այնտեղից, այդի քարոզչություն չէ, այդի տեղեկատվության վերամշակում է։ Պարոն Այվազյան, իսկ ինչով էր պայմանավորված, որ Ադրբեջանը թիրախավորեց հենց Փարուխ գյուղը եւ Քարագլուխ բարձունքը, ինչու հենց այդ տարածքը։ Այո, տեսեք, իրականության մեջ պարզ է պատասխանը այդ հարցին։ Նրանք նախ եւ առաջ թիրախավորել են Ասկերան քաղաքը, եւ նաեւ այդ բարձունքները իրենց համար հնարավորություն են տալիս տիրապետական որոշակի դիրքեր պաղեցնել նաև Ստեփանակերտ քաղաքի հանդեպ։ Իսկ ինչ կլինի, եթե նրանք չքաշեն զորքերը հետ։ Ես չեմ կարծում, որ նա կարողանա չքաշել զորքերը հետ, որովհետև այդ արդեն Ռուսաստան-Ադրբեջան հարցերն են, ոչ թե Ռուսաստան-Արցախ, կամ էլ Ադրբեջան-Արցախ, կամ էլ Հայաստան-Արցախ, այդ դիրքում ալիներում։ Ռուսները լավ գիտեն իրենց նպատակները։ Այո, ցավոք սրտի երկարեց այդ գործողությունը կապված Ուկրաինայի հետ, բայց մենք պետք է հասկանանք, որ ռուսները ուզում են ենթակառուցվածքները պահպանել, իրենց համար են ուզում պահպանել, ուզում են նաև ժողովուրդը, ցեղը պահպանել։ Եթե դա լիներ Ադրբեջան-Հայաստան հակամարտությունը, ուրիշ ելք կլիներ։ Բայց նաև մենք էլ պետք է հիշենք, ինչպես ասեցի եւ կրկնում եմ, հիմա երաշխավորողը, որ ադրբեջանական ենթակառուցվածքները կապված նաֆտոգազի հետ, ադրբեջանական Բաքու, Թբիլիսի, Ջեյխան, այդ երաշխավորները արդեն չկա, այստեղ չկա, իշխանության մեջ են, չկա։ Պետք է հասկանան, որ այս անգամ, եթե Ադրբեջանը փորձի ինչ-որ բան անի, այս ուղղությամբ շատ խորը, այդ է նաև մեր իշխանություններից է կախված իրականության մեջ, բայց կարող են անել այդպիսի բան, որ Ադրբեջանի համար անդառնալի կլինեն, եւ ես ձեզ ավելին կասեմ, մենք բոլորս կանենք այդպիսի բան, որ Ադրբեջանի համար, ես ձեզ որպես ոչ մի ադրբեջանագետ, այլ որպես բաքվեցի հայի մասում վստահեցնում եմ, մենք պետք է այդպիսի բան անենք, որ Ադրբեջանի համար անդառնալի է։ Պարոն Այվազյան, իսկ որն է այդ անդառնալին? Նաֆթա, գազամուղային
զարույցները ադրբեջանական, որը հիմա այլ ընտրանք է ներկայացվում ռուսական նավթագազամուղայի հնարավորությունների. Եվ ուրեմն մենք այս պարագայում բնական դաշնակիցներ ենք, բոլորովին երբեք ես չեմ եղել ռուսամետ, երբեք չեմ եղել, բայց քանի որ շահերը համընկնում են այդ գործում, պետք է գործենք այդ ուղղությամբ։ Հիմա մեր շահերը ինչով են համընկնում, Ռուսաստանը տեսնում եք ինչպեսի պատժամիջոցների ներկայացնում, չէ՞։ Եվ ուրեմն այդ գազը, նավթը որտեղ է պետք է վերցնել, կամ այդ տրանզիտային գոտիները որտեղ է պետք է վերցնել, դա Ղազախստանն է, Միջնասիան և Ադրբեջանը, երկուսն էլ թիրախի մեջ են, Ռուսաստանի։ Այստեղ միայն մնում ենք մենք մեր խաղաղ քարտը, խաղարկենք։ Ես չեմ կասկածում, եթե մենք ճիշտ խաղարկենք մեր նպատակները, ճիշտ ներկայացնենք, ոչ թե ռուսները մեր հայկական գեղեցիկ աչքերի համար պետք է մեր փոխարեն պայքարեն, ուրիշ բան կա, Ռուսաստանի շահեր կա, մենք կարող ենք համադրել այդ շահերը, եւ այստեղ բոլորովին չկա ռուսամիտ, լսեք, արևմտամիտ, ձեզ մոտ, արևմտյան Հայաստանի հերոստանգերության մեջ եմ ասում, տեսեք, չկա այստեղ արևմտամետ ու ռուսամետ, կա հայամետ կամ թրքամետ, ընդամենը էսը, եթե մեր արևմուտքում Թուրքիան է գտնվում, եթե որևէ մեկը չգիտի աշխարհագրությունը, այդ նրա պրոբլեմն է, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Դե այս պարագայում ես կարծում եմ, եթե մենք ճիշտ խաղարկենք մեր ունեցած հնարավորությունները, ապա ամեն ինչը դեռ կարող է լավ լինել մեզ համար։ Հիշում եք ժամանակին, չէ՞, առաջին անգամ չեմ, չէ՞, առանց գազի, լույսի եւ այլ Արցախի մասին հիմա խոսում են, որ գազը կտրեցին, հա, կտրեցին, այո, 90-ական թվականներում, ով չի հիշում, ի՞նչ է եղել, ով, գուցե երեխաները, գուցե, մենք բոլորս հիշում ենք, թե ինչ է տեղի ունեցել, եւ ինչպես մենք արժանապատիվ դուրս ենք եկել այդ իրավիճակից։ Ես կարծում եմ, որ մեր ժողովրդի արյան մեջ արժանապատվություն գոյություն, այդ բարձրակոչ հայտարարություններ չեն, այդ իրո տեսնում ենք ինչպեսին իրավիճակը։ Ուկրաինան ասում են, ասել եմ և ևս մեկ անգամ կասեմ, Ուկրաինի մենք պետք է մտածենք Ուկրաինի 25,000 հայության մասին, այո, Ուկրաինայում մենք ունենք մոտ 25,000 հայ համայնք, հիշում ենք ժամանակին, որ եղել է Ադրբեջանում, Բաքվում առնվազն մի քաղաքում 500,000 հայություն, եւ մենք պետք է մտածենք հետեւյալի մասին, մեր ազգային շահերի, որ պետք է մտածենք, որ ոչ թե հայերը պետք է միջև վերջին կաթիլը, արյան կաթիլը պայքարի ռուսների դեմ, կամ էլ ուկրաինացիների կողմ լինեն, կամ էլ ռուսների, հայերը պետք է լինեն հայամետ, ես կարծում եմ այսպես, եւ դրա մեջ համոզված եմ, եւ եթե ես համոզված եմ դրա մեջ, եթե ժամանակին եղել է այդպեսի դիրքորոշում, իսկ դա եղել է, ասենք 500,000-անոց Բաքվի հայ համայնքի մասին, ով ինչ մտածեց, ոչ մի բան չի մտածել, դրա համար ես խորուր չէի դա ուկրաինական հայկական համայնքի այդպիսի բաներ ասել, որովհետև դա կողմնակալ է, հիմա մի երկու օրից ռուսական զորքը մտնի Կիև, ինչ են ասելու իրենք, դրա համար ասում եմ, խորուրդ եմ տալիս, պետք չէ այդպիսի բանը, հասկանում եմ, որ դա իրենց ժամանակավոր շահերից է բխում, բայց այդուամենայնիվ պետք չէ հայ ժողովրդի միասնության մեջ ինչ-որ սեպ խրել, չեմ կարծում, որ դա պետք է, ոչ նրանց է պետք, ոչ էլ մեզ է պետք։
Պարոն Այվազյան, Ադրբեջանի կողմից վերջին ագրեսիան փաստեց, որ Հայաստանի ամբողջականության վրա հարձակում է տեղի ունեցել և Հայաստանը չի կարողանում պաշտպանել ինքը իրեն։ Այս դեպքում, եթե Հայաստանը չի կարողանում պաշտպանվել, ով պետք է պաշտպանի Հայաստանին, արդյոք կարող է Հայաստանի Հանրապետությունը այս դեպքում հապկից դուրս այլ որևիցե երկրի դիմել կամ այլ գործողություններ կատարել։ Տեսեք, հիմա որ հետ օրերս Կիրակի 27-ի, երբ որ հայտարարություն է անում Ուկրաինայի ռադա, ազգային ռադա, որ պաշտպանում է այդ գործողությունները, ինչից որ սկսել ենք մենք ձեզ հետ խոսել, Ադրբեջանի կողմից, հետո հանեցին, բայց այդպես է, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Հիշում եք, երբ որ Արցախի նկատմամբ Ադրբեջանը ագրեսիա գործեց 20 թվականի, մի անգամ չէր, 20 թվականի, երբ որ Ուկրաինայի բոլոր, այսինքն մայրաքաղաքում է կախված դա, որ իբրև թե поздравляем Азербайджанскую победу, թե Կարաբաղ ցե Ադրբեջան, հե, խե, կերելի, տենցա, տենցա լինում։ Հիմա մենք ինչ պիտի նտացենք Ուկրաինայի ու Հայաստանի մասին։ Հիմա որ Ուկրաինայի գերագույն ռադա որոշումը ընդունել, ոչ թե որոշում, այլ հայտարարություն, ավելի ճիշտ կլինի տենց ձևակերպել իրավագիտական առումով, որ խրախուսում է այդ մեր Արցախի գյուղի գրավումը։ Տենցա, դե ուրեմն ես էլ կխրախուսեմ, որ Կիևի գրավումը լինի, ես ու մենք բոլորս։ Դրա համար մենք պետք է մտածենք, որ պետք է որոշակի հավասարակշռություն պահպանենք։ Եթե դու խաղադրույքդ կատարել ես ինչ-որ բանի համար, հետո չպիտի զղջաս այդ խաղադրույքի վրա։ Իսկ ինչքան հասկացա 99 կվարտալի տերը, Վալադիմիր Զելենսկի, իրեն խաղադրույքը կատարեց, եթե տենցա տենցա, մենք էլ պետք է մենք խաղադրույքը կատարենք, որովհետև Մոսկվան սպասում է դա, սպասում է նաև Վաշինգտոնը, դե Վաշինգտոնի հետ մենք կարող ենք պայմանավորվենք, հայ ենք, չէ, Ռուսաստանի հետ դժվար կլինի։ Հիմա տենցա, հիմա տենցա, ես ձեզ հայտարարում եմ, պաշտոնապես Ուկրաինան խրախուսում է ադրբեջանական ահաբեկչությունը Արցախում։ Ժամանակին 90-ական թվականներին ահաբեկիչներին է ուղարկել այնտեղ։ Հիմա ինչ լինում է թող լինի։ Հիմա մենք փորձենք մեր ճոճենք, չէ՞, մեր նավակը։ Չէ, չի ստացվի։ Ուկրաինան արդեն չկա, մենելա։ Հիշում եք նրանց գիմնը, Շոնի Մերլո Ուկրաինա, նո օրդներքը։ Պարոն Այվազյան, անցած հաղորդման շրջանակներում խոսեցինք Ադրբեջանի կողմից Հայաստանին հասցեագրված, այսպես ասած, 5 կետանոց այդ հայտարարության կամ չգիտեմ ինչպես դա կանվանեք դրա մասին, և որոշեցինք, որ պետք է արդեն այս հաղորդմանը միասին վերլուծենք այդ 5 կետերը։ Կխնդրեմ, որպեսզի ամենասկզբից սկսենք, ինչ են դրանք իրենցից ներկայացնում ընդհանրապես։ Դա վերջնագիր կնշանակի ադրբեջանական կողմից, տեսեք, նաև ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից խոսվում է, նախ և առաջ, ինչի մասին է խոսվում, առաջին հերթին, տարածքային այսպես ոչված ամբողջականության ճանաչմանը, դա կնշանակի նաև Արցախի իրավունքներից հրաժարվել է, դա կնշանակի ավելի ընդլայնված, կնշանակի արևմտահայ դատից մենք պետք է հրաժարվենք, դա պետք է նշանակի, որ Վիդրո Վիլսոնի իրավարար վճրից պետք է հրաժարվենք, դա պետք է նշանակի, որ մենք առաջի կետով միայն ասում ենք, դա մենք պետք է հրաժարվենք նաև, այսինքն ոչ թե հրաժարվենք, այս պարագայում ճանաչենք Ապորինի Մոսկվայի ուղարձի պայմանագրերը Հայաստանի արևմտյան մասի հետ կապված, նախ և առաջ դա է, և նաև
ավելի գործնական, դա նշանակում է, որ մենք պետք է հրաժարվենք նաև անկլավների հարցից, այսինքն անկլավների մասին երբ որ խոսում ենք, այսպես կոչված Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին ենք եթե խոսում, դա կնշանակի, որ Տավուշի մարզի այսպես կոչված անկլավներից, որը կապում է մեր Հայաստանը արտաքին աշխարհի հետ, Տիգրանաշեն քյարքի հարավային ուղությամբ պետք է հրաժարվենք, այսինքն Հայաստանը Վայոցյուրից ու Զանգեզուրից հետ կապված ճանապարհի վրա է գտնվում այդ անկլավը, հելը մի հատ մի գետի մասին ենք խոսում, հասկանում ենք ինչ է նշանակում դա, դա պետք է նշանակի, որ մենք պետք է խայտարակ, ինչ խայտարակ, խայտարակ ապուշության մակարդակով է խայտարակ, խաղաղության պայմանագրի մասին ենք խոսելու, եկեք խոսենք, որի մասին շատ-շատ ենք խոսում, մենք պատերազմ ենք Ադրբեջանին հայտարարել, որ հելը հիմա փորձենք խաղաղության պայմանագիրը կնքենք, հասկանում եք, որ դա ադրբեջանական քարոզչության ջրաղացին ջուր լցնել է, Ադրբեջանը արդեն իր հետ հայտարարեց, որ մեր դեմ ռիպարացիայիների դեմ դիմելու, այսինքն եթե մենք հիմա կնքենք այդպեսի պայմանագիրը, պարզ չի, բայց զորքերը ինչ են արել այդ տարածքը դնում 30 տարիների ընթացքում, բայց չէ որ դենք ենք տալիս ադրբեջանական քարոզչությանը, որ մենք մեր զորքերը ինչ են արել այնտեղ, եթե հիմա այդպեսի ապուշություն ստորագրենք, եթե փորձենք խաղաղության դարաշրջան, ոչ ոքին մանդատ չի տվել, որ Արևմտյան Հայաստանից հրաժարվելու մանդատ չի տվել, Հայդատից մանդատ չի տվել, այսինքն ասել, որ Արևմտյան հայության խնդիրը արդեն մերը չէ, Արցախի հարցը մերը չէ, տոտուկով եկա, եթե դենցը, պարզա, որ ոչ ոք նրանց չի տվել այդպեսի մանդատ, և կարծում եմ, որ հարցը քաղաքակիրթ ձևով կլուծվի, և այնտեղ մեզ համար երկու ուզուկ հայկական պետությունների համար անընդունելի պայմաններով, այսինքն Արցախի ու Հայաստանի հայության համար, գոյության համար անհամատեղելի էր, ասեցի առաջին և ամենակարևոր կետը, և որը առաջին չէ, երկու կետերի մասին խոսեցի նաև ադրբեջանական հականների մասին ենտեղ կետ կա, այսպես կոչված, այդ թվում Հայաստան գալու, հիշում ենք Եվրոնեստի ժամանակ վերջերս, որ եկել են այդ երկու խեղկատակները, իսկ մերոնք թույլ են տվել, որ այդ կապուտ մսկիթի մոտ են, ելույթներ են ունեցել, յանեմ եկել են մեր իրենց ճակերտներով հարազատ Երևանը, ու էլի կգան ու կբերել, եթե արժանապատվություն ունեցող որևէ մի մարդ լիներ, պետք է ծարերից կախեի նրանց, որպեսի հիշում եք, չէ, այդ մսկիթի անգամ մոլլան ասեց, որ սուտ են ասում, դեն չկա այդ պարսկական մսկիթը, հասկանում եք, էստեղ մեծ խաղ է, էստեղ չի կարելի տուրք տալ զգացմունքների, չի կարելի, իհարկե չի կարելի, բայց նաև պետք է որոշ չափով ցույց տալ քո կարմիր գծերը, հետ է պետք է, Ադրբեջանում դա լավ են հասկանում, չէ, մեր խաղաղության դարաշրջանը բանը չեն հասկանում, դեց բան, դա թուլության նշան են հասկանում, և հետպես էլ կա, որպես կա, դե ուրեմն նշանակում է, որ մենք պետք է հասկանանք, որտեղ որ հատվում է մեր թշնամուն փորձը մեր հանքերության բաժակին, և որ ինչքան մենք կարող ենք հանքերեր են բանում, Արցախը, ճանապարհը, Գալամուղը, ես ևս մեկ անգամ ասեմ, առաջին անգամ չենք այդպիսի վիճակում, մենք բոլորս այդպիսի վիճակում ենք ապրել, 90-ականները հիշում ենք, չէ, հայրենիքը չենք հատ, հիշում ենք, չէ, որ բանքի մոտ, Մարտակերտի շրջանի բանք գյուղի մոտ, 15 կիլոմետր
մոտավորապես Ստեփանակերտից ադրբեջանական բանակերտ կանգնած, չէ՞ որ հետ ենք վերցրել։ Հիմա թող կառուցեն, թող անեն, կարևորը որ մենք մեր մեջ ասեցի ու շարունակում եմ ասել, մեր մարդասիրությունը թողնենք մեր հայրենակիցների համար, իսկ ատելությունը թշնամիների համար։ Պարոն Այվազյան, թերևս եզրափակելով մեր զրույցը, վերջին հարցը, Ադրբեջանի առջև, ինչպես դուք նշեցիք, քանի դեռ կարմիր գծեր չեն դրվել, նրանք անընդհատ առաջ են գալու։ Այ ինչ եք կարծում, ինչ կանխատեսումներ ունեք, հնարավոր է Արցախում կրկին առաջխաղացում լինի նրանց կողմից, թե հայկական ուժերը եւ ռուսական խաղաղապահ ուժերը կկարողանան կանգնեցնել նրանց։ Եսեք, եթե ես չեմ սխալվում, արդեն հայկական ուժերը բավականաչափ ցավոտ պատասխան են տվել ադրբեջանական ֆաշիստական ագրեսիային, և ես կարող եմ ասել նաև, եթե Ադրբեջանը չի ուզում, որ կգնվի Ադրբեջանը այն ինչ որ կատարվում է Ուկրաինայում, դենացիֆիկացիան, դեմիլիտարիզացիան, և որ ներկայիս Ադրբեջանի փոխարեն լինի Լեզգիստանը, Թալիշիստանը, չէ, ասեմ անկեղծ, ինչպես որ ես գիտեմ, հետու կճշտեք, տենց է թե չես, ժողովրդական հանրապետություն, լեզգիական, ժողովրդական հանրապետություն, Թալիշական և Արցախի ժողովրդավարական հանրապետություն, եթե նրանք չեն ուզում իրենց վրա դա փորձեն, հիշում եք նաև, որ Վոլկովի ռուսական զորքերի հրամանատարի նկատմամբ ինչպեսի քարոզարշավ է ստեղծվի անիցքներով, խայտարակելով եւ այլն եւ այլն, այդ Իլհամ Ալիևի կողմից է ցածրացված եղել, հիմա էլ անում են, այդ ուղղությամբ գործողություններ են անում։ Մեզնից ինչ է կախված? Մեզնից կախված է, որ ճիշտ կողնորոշվենք այս իրավիճակում, և պետք է հասկանանք, ոչինչ, ոչինչ ավելի չէ, դա մանավանդ մարդու կյանքը և Կովկասյան Ֆրանկենշտեյն Ադրբեջան կոչված պետության կյանքը ավելի չէ, ուղղակի երբ որ պահակա, մենք պետք է ճիշտ կողնորոշվենք ու ջուրը չտեսան, չտեսնելով չպոպիկանանք, դեռ պետք է կողնորոշվենք։ Ես կարծում եմ դա այդպես է, ես կարծում եմ մեզ համար, հայ հասարակության համար, առողջ հասարակության համար, մեծամասնությունը մենք ենք, և ինչպես ասեցի, և կգնում ենք, ոչ ոք, ոչ ոքին անձնատուր լինելու մանդատը չի տվել, ճշմարտությունը մեր կողմից է ու հաղթանակը մերը կլինի։ Պարոն Այվազյան, շնորհակալ ենք հրաշալի վերլուծության համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Կհանդիպենք։